Լրիվ նույն ձևով ադրբեջանական կողմն էլ հաղորդում է հայկական կողմի դիվերսիոն ներթափանցման բազմաթիվ փորձերի մասին։ Ճակատային ամբողջ գծով եւ հայ-ադրբեջանական պետական սահմանի երկայնքով ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումների դիրքերի վրա հանկարծակի հարձակվելու թշնամու հետախուզա դիվերսիոն խմբերի փորձերը հաջողությամբ կանխվել են։ Հաղորդում է Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, նշելով, որ հարձակումները հետ մղելու ժամանակ ադրբեջանցի երեք զինծառայող է զոհվել կամ վիրավորներ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, հաղորդելով այս մասին, ընդգծում է, որ ճշմարտությունը չի թաքցնում ժողովրդից, ինչը պնդում են հայկական լրատվամիջոցները, եւ ըստ ադրբեջանական հաղորդագրությունների հայկական կողմի կորուստները շատ ավելին են։ Այսօր էլ ադրբեջանական կողմը հաղորդում է, որ հայ-ադրբեջանական հակամարտության գծի ամբողջ երկայնքով հայկական կողմը 124 անգամ խախտել է հրադադարը, ադրբեջանական դիրքերը հրետակոծվել են գնդացիրներով, ականանետներով եւ նռնականետներով։ Այս տարվա բախումների մասին յուրաքանչյուր կողմը հաղորդում է հակառակորդի մեծ կորուստների մասին, ադրբեջանական կողմը պնդում է, որ հունվարին հայկական կողմից արդեն 17 զինծառայող է զոհվել, շուրջ 20-ը վիրավորվել են, հայկական կողմը պնդում է հակառակը։ Այսօր Հայաստանի պաշտպանության նախարարության խոսնակը Facebook-ի իր էջում գրել է, որ վերջին օրերին հունվարի 23-ից 26-ը ադրբեջանցի 15 զինծառայող է զոհվել, ընդ որում նա կոնկրետ զորամասը և մարտական գործողությունների ուղղություններ է նշում։ ԵՀԿ-ն անհանգստացած է շփման գծի վերջին լարվածությունից, ԵՀԿ-ի խորհրդանական վեհաժողովը կողմերին կոչ է արել առավելագույն զսպվածություն ցուցաբերել, հավատարիմ մնալ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դիվանագիտական ճանապարհով լուծելու հանձնառությանը, Մինսկի խմբում պայմանավորվածությունը ձեռք բերվել Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ հանդիպման մասին, վաղը Լեհաստանում Կրակով քաղաքում նախատեսված այդ հանդիպումը Էլմար Մամեդյանը այսօր պաշտոնական այցով մեկնել է Սլովակիա և ենթադրվում է, որ Սլովակիայից նա գնալու է Կրակով հանդիպելու միջնորդներին։ Այս հանդիպման նախաշեմին ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը Ադրբեջանի և Հայաստանի նախագահներին կոչ էր արել անհրաժեշտ միջոցներ ձեռնարկել շփման գծում հակամարտությունից խուսափելու և բանակցությունները շարունակելու համար, բայց մինչ վաղվա բանակցությունները Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի խոսնակը Թվիթերի իր էջում ըստ էության պատասխանել էր ամերիկացի համանախագահին, գրելով. Մեջբերում եմ. Մենք նույնպես դիմում ենք Մինսկի խմբի համանախագահ երկրներին կոչ անելով ստիպելու, որ Հայաստանի ղեկավարությունը դադարեցնի դիվերսիոն գործողությունները և դուրս բերի իր զորքերը ադրբեջանական օկուպացված տարածքներից։